1990 թվականից ի վեր 3-ից 10 տարեկան երեխաների մասնակցությամբ մարզում կազմակերպվում է հրաշք փոքրիկ մրցույթ փառատոնը, որը հրաշալի առիթ է դառնում մանուկների առօրյան եւս մեկ անմոռանալի հիշողությամբ լցնելու եւ նրանց հոգիները խինդուցի ծաղով ջերմացնելու համար։ Վանաձորի Բոհեմ կամերային թատրոնի տնօրեն Գայանե Ավաքյանի հերթական նախաձեռնությունը իրենց աջակցությամբ ողջունեցին մի շարք բարերարներ։ Վանաձորի քաղաքապետը, ինչպես միշտ մեր փոքրիկների կողքիներ են աջակցությամբ, դուստր Արինասպ-ի տնօրեն Սեյրան Հարությունյանը, նոտար Մամիկոն Ասլանյանը, ջրմուխ գոյուղու տնօրեն Հարություն Անտոնյանը և աջակցել է նաև Քրիստ Մարուկյանը, նաև ունենք աջակից, Տաշիր քաղաքից, պարոն Բաղդասարյանը գործարար։ Բոլորից շատ շնորհակալ ենք, որ միշտ մեր երեխաների կողքին են։ Երեխաները այս միջոցառումով սովորում են բեմական կեցվածք, գեղեցիկ է ձևավորվում իրենց կյանքում, ինչն է գեղեցիկ, ու ամեն մրցույթից հետո մեծ բավականություն են ստանում։ Երեխաները ներկայացնում են ազգային տարազներ և ժամանակակից ոճի տարբեր հագուստներ։ Մարզային եզրափակիչը, որին մասնակցում էին Ստեփան Ավանի, Տաշիրի և Վանաձորի մանկապարտեզների ու դպրոցների սաները, անցավ անվանը համահունչ հրաշալի ու ջերմ միջավայրում, մանուկների երգու պարով ու աշխուժությամբ։ Իսկ անաչառ ու անկաշառ ժյուրին կատարեց իր արդարընտրությունը, մի շարք անվանակարգերում մրցանակներ ու պատվոգրեր շնորհելով փոքրիկներին։ Ժյուրիի նախագահներ թիվ 4 դպրոցի տնօրեն Համլետ Խումարյանը, ժյուրիի կազմում էին դուստր Արինա Սահմանափակ պատասխանատվությամբ ընկերության տնօրեն, գործարար Սերյան Հարությունյանը, գլխավոր նոտար Մամիկոն Ասլանյանը, քաղաքապետարանի աշխատակազմի մշակույթի բաժնի ավագ մասնագետ Վալիա Լորյանը, թիվ 20 դպրոցի փոխտնօրեն Մարիետա Հարությունյանը և Տաշիրի Շուշան ներպարային համույթի գեղարվեստական ղեկավար Սուսաննա Համբարյանը։ Մրցանակաբաշխությանը փոքրիկները նվերներ ստացան ինչպես կազմակերպիչներից, այնպես էլ աջակից բարերարներից, և կարևորն ամենևին էլ այս կամ այն անվանակարգում հաղթող ճանաչվելը չէր, այլ մեծերի ցուցաբերած հոգատարությունն ու ուշադրությունը և օրվա անմոռանալի խորհուրդը։ Մեր քաղաքում պարբերաբար տարբեր միջոցառումներ են իրականացվում, բայց քանի որ այս միջոցառումը փոքր տարիքային հարաբերության միջոցառում էր, դրա համար ես ներկա գտնվեցի։ Եվ ցանկացած հայ մարդ պետք է իր յուրահատուկ ուշադրությունը դարձնի մեր փոքրիկներին, որովհետև նրանք են մեր երկրի հետագա տերերը։ Շնորհակալություն եմ ուզում հայտնել բոլոր հովանավորներից, որ մենք ամեն մեկս մեր փոքր լումաններ դրեցինք այս փոքրիկների համար, որ նրանք իրենց մանկության երջանիկ օրերը հիշեն։ Միջոցառումն անցավ շատ լավ, շնորհակալություն եմ հայտնում բոլոր կազմակերպիչներից և ցանկանում եմ բոլոր այս բալիկներին հետագա հաջողություններ և առողջություն։ Հրայր Հակոբյան, Ելենա Սականյան, Լոռու հեռուստաընկերություն։